Շնորհակալություն, պարոն Քերոբյան, 19 թվականին սեպտեմբերի վերջնը թե հոկտեմբերի սկիզբը Արտաշատից զգալիս էինք Երևան ընկերոջս հետ մեքենայով եւ մեր դիմաց հայտնվեց մի բեռնատար մեքենա, որը բարձված էր խաղողով։ Ես ընկերոջս հարցրեցի, ասեցի խաղողի բերքահավաքը արդեն սկսվել է, ասեց խաղողի բերքահավաքը արդեն ավարտվում է։ Ինչ եմ ուզում ասեմ, այնքան սահուն էր ամեն ինչ, որ ես նույնիսկ որ գյուղի հետ ահագին կապ ունեի, չգիտեի, որ արդեն սկսվել է եւ վերջանում է։ Այս տարի ամեն օր ես մի քանի հեռախոսազանգ եմ ստացել տարբեր տեսակի խնդիրների հետ կապված այդ բնակավարում։ Եվ գիննա փաստորեն իջել, եւ նաեւ դժվարություններ կար մթերման հետ կապված։ Դուք ունեք, ասենք, գնահատականներ, թե ինչու էր դա պայմանավորված եւ լուծումներ նախատեսում եք հաջորդ տարվա համար, եւ մասնավորապես կան սեփականաշնորհված գինու գործարաններ, որոնք չեն աշխատում։ Այս դեպքերի համար մենք ունենք որևէ մոտեցում քաղաքականություն տնտեսական։ Պարոն Ղազարյան, ոնց որ գյուղի մասը պայմանավորված։ Բայց պարոն Թունյան, իմ հարցը չի վերաբերում, թե քանի տոննա խաղող, քանի կիլոգրամ լոլիկ, մոլիկ եւ այլն։ Իմը տնտեսական քաղաքականությանն է վերաբերվում։ Երկու բառով միևնույնն է, պետք է խաղողին անդրադառնամ։ Խաղողի մթերումը արդեն ըստ էության ավարտվել է, եւ իհարկե եթե խոշոր մթերողներից մեկը վերջի պահին չհրաժարվել մթերելուց, մենք այս տարի ևս չենք լսի խաղողի մթերման մասին։ Խոսքը պարոն Գարիկ Ծառուկյանի գործարանի մթերման մասին է, որը հրաժարվեց այս տարի մթերելուց, իր գործն է, իր բիզնեսն է, ուղղակի քանի որ մենք գիտենք, որ ինքը տարվա սկզբին, ասենք, ֆինանսավորել է նաև գյուղացիներին եւ պայմանագրեր է կնքել ամրանը մթերելու, խաղողը կամ աշնանը, եւ դրա վրա մենք հաշվարկներ էինք արել, վերջի պահին դրանից հրաժարվելը որոշակի լրացի շարժումներ մեզնից պահանջեց, բայց ոչ այդքան շատ, ճիշտ է, զանգեր շատ են եղել, բայց ճանապարհ փակել եղել է ընդամենը երկու էպիզոդ, երկու կամ երեք էպիզոդ, ես ինքս էլ բազմաթիվ գյուղացիների հետ եմ հանդիպել։ Հիմա եւ այս բոլոր խնդիրների հետ իրականում շատ համաձայն են։ Հայաստանում չօգտագործվող գույքը իհարկե մեծ վնաս է տալիս տնտեսական ակտիվությանը, օրինակ գյուղերում տեսնում ես չօգտագործվող գոմեր, բայց կողքը տեսնում ես մարդիկ, ովքեր գոմի պակաս ունեն, էլի կամ գոմ ունենալի խնդիր ունեն։ Եվ իհարկե մեր գործարանի միջավայրի բարելավման ծրագրերի մեջ կա նաև կետ, որով մենք փորձելու ենք չօգտագործվող գույքերի նկատմամբ ճնշումը ուժեղացնենք, նույնիսկ դա ասենք օրինակ մանկական աշխարհը, որը գտնվում է Երևանի կենտրոնում, թե մի հատ չօգտագործվող գործարան, որը գտնվում է ինչ-որ տեղ, որը իրական տնտեսական պոտենցիալ է մեր երկրի համար, բայց չի օգտագործվում։ Եվ մենք որոշակի նաև միջազգային փորձը հաշվի առնելով, որոշակի գործընթացներ ենք կիրառել, որ փափուկ ճնշում գործադրելով այդ սեփականատերերի վրա, այսպես չակերտավոր ստիպենք իրենց աշխատացնել այդ գույքը։ Արձագանքում եք, պարոն Աղաձյան։ Պարոն Քերոբյան, այն որ չեն եղել ճանապարհների փակելու շատ դեպքեր, պայմանավորված է նրանով, որ գյուղացին, շարքային գյուղացին կանգնած է այսօր իշխանությունների կողքին, վստահում է։ Ես անձամբ ինքս հեռախոսով մի քանի դեպքեր կանխել եմ խնդրանքով։ Բայց մոնը շատ հետաքրքիր է ձեր պատասխանը կապված պատասխանի մեջ անդրադառնալը պարոն Ծառուկյան Գագիկին։ Հիմա պարոն Ծառուկյան Գագիկը գիտենք, որ բավականին հարուստ մարդ է եւ հնարավորություն ունի բոլոր, ասենք, գինու գործարանները գնի ու խաղող չընդունի։ Դες բան հնարավոր է։ Լավ հարց եք տալիս։ Դե մեր դերը կայանում է նրանում, որպեսզի մենք հաշվի առնենք այդ ռիսկերը եւ կատարենք համապատասխան գործողությունները։ Վերադառնալով ձեր հարցին, կարող եմ ասել, որ մեծ փոփոխություններ ենք նախատեսում ընդհանուր խաղաղագործության ոլորտում։ Հենց հիմա արդեն ավարտական փուլումը գինեգործության
զարգացման հնգամյա ծրագրի մշակումը, որը շուտով կհաստատվի գինու և գինեգործության հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի կողմից, և դա, ասենք, այսպես ասեմ, պլանը, որը որ որոշել է հոգաբարձուների խորհուրդը, առաջիկա 5 տարում հնգապատկել գինու արտադրությունը Հայաստանում, այսօրվա 12 միլիոն լիտր գինու փոխարեն արտադրել 60 միլիոն լիտր գինի, ասեմ, որ աշխարհում մի շարք երկրներ նման հաջող ճանապարհ անցել են, և դրանց ամենա ոգեշնչողը մեր համար Նոր Զելանդիայի օրինակն է, մենք պատրաստում ենք այդ ճանապարհ անցնել, վերջացնելուց հետո կոնյակագործության ճանապարհային քարտեզը, հնգամյա ռազմավարությունը գրենք, և արդեն այնտեղ մանրամասն կնախանշենք այն բոլոր հարցերը, որոնք վերաբերում են որակին, քանակին, արտահանման խթանմանը, ներքին խթանմանը և գիտությանը, այդ ոլորտի գիտական զարգացմանը և այն։ Այսինքն, այս հարցին ավելի շատ մոտենում ենք որպես ստրատեգիական փաստաթղթի մակարդակով, որինց հետո կբխեն արդեն այն բոլոր անելիքները, որոնք մենք նախատեսում ենք անմիջապես։